այսօր այնպիսի երկ լինի, որ վաղվա ձեր միջոցառումը չեղարկեք։ Այո, կա տենց, մի հատ դեպք կա, այդ Արայիկ Հարությունյանի այսօրվա հրաժարականն է, այդ դրանով լրիվ այս նախաձեռնությունը կցրվի, ես կգնամ աշխատանքի, ընկերներս դաս ունեն, գործ ունեն, ոչ մեկ պարապ չի, մենք պետք է գնանք մեր գործերին, էլի շատ ցանկալի կլինի ձեր ասած սցենարը։ Շատ է խոսվում, որ իշխանությունների դեմս կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հայապահպանության միտված առարկաները, լեզուն, գրականությունը և պատմությունը երկրորդում է։ Ինչպես հասկացանք, դուք էլ եք այդ տեսակետին, ինչու՞։ Հստակ քայլերի պատճառով։ Նայեք, եթե մի քանի ամիս առաջ կոնկրետ իմ մոտ տպավորություն էր, որ աշխատանքից են զանգում, նայեք, դեռ չի, որ պարապենք եկել ենք ստեղ, էլի։ Եթե մի քանի ամիս առաջ մեր մոտ տպավորություններ, որտեղ նոր են հիմա, Արայիկ Հարությունյանն է նախկինում, չգիտեմ, մնացած նախարարություններ ոչ մի բան չեն արել, այս մարդիկ 5 հոգուց ավել չեն կառավարել, հիմա մի ամբողջ նախարարություն, լիքը խնդիրներով, այդ ամեն ինչը պիտի հասկանալ ու բան անել, լրիվ ընդունում ենք այդ ամեն ինչը, բայց մի քանի իրար հետևից այդ հետևողական քայլեր, որոնք եկան ապացուցելու, որ Արայիկ Հարությունյանը չի պատկերացնում ինքը որ երկրի նախարարն է ու չի պատկերացնում ինքը ինչ պիտի անի, որ այդ ոլորտը զարգացնի ու այդ ժողովրդին հաճելի լինի։ Հայապահպանությունը վտանգված է, ավելի կոնկրետ։ Եկեք տենց, չեմ ուզում տենց լուրջ ձևակերպումների գնամ, եկեք Արայիկ Հարությունյանը հրաժարական տա, գնա իր ուրիշ ոլորտում իրան փնտրելու, շատ ավելի լավ ոլորտ կարա փայլուն բիզնեսմեն դառնա Արայիկ Հարությունյանը, երկրին հարկ տալով օգնի։ Բայց կոնկրետ տեսնում ենք, որ մեր հարկերը տալը մսխելով վատ երևույթների վրա անընդունելի է, չենք ընդունում, չենք հանդուրժելու նման նախարար։ Հայաստանի Հանրապետությունում պիտի հասկանանք, որ կան կարմիր գծեր, որոնք բոլորիս համար են, մանավանդ պետական պաշտոնյաներ, և դրանք պահելը ուղղակի պարտադիր է։ Եթե անցնում ես կարմիր գիծը, հետ դաշտ չկա, վերջ, նախարար չես, էլի Արայիկ Հարությունյանն ես, էլի քաղաքացի ես, բոլորիս հավասար իրավունքներով, բայց այլևս նախարար չես։ Մենք իրանման չենք, մենք չենք ասի, որ դու այլևս լրի այդ ոլորտից չխոսաս, չէ, ինքը թո էլի այդ ոլորտի մասին իր կարծիքը հայտնի, բայց որպես քաղաքացի։ Դուք ինչ կարմիր գծերի մասին էիք ակնարկում, որ հատվել են մինչ այս։ Այսքան ժամանակ հետ էինք խոսում, նշեցինք այն ֆինանսավորումները, որ արել են, և այն արժեհամակարգը, որ ուզում են մատուցեն, և այն քարոզները այդ ֆինանսավորումներով, որ ուզում են անեն և մատուցեն մեր հասարակությանը, դրանք կարմիր գծեր են, որ պետք է հատվեն, և մի քանի բան, որ սենց դնում ենք իրար կողքի, այդ ամբողջ պատկերը ձևակերպվում է։ Հիմա, սիրելի լրագրողներ, մենք ճիշտ ասած, այս իրերը ուզում ենք թողենք ստեղ գնանք, որ նախ այս արկղները թողենք ստեղ գնանք, արկղները հիմա դատարկենք, դատարկեն պիտի լցնեինք պարոն Հարությունյանի իրերով, որը իրը տանելու էր։ Հիմա լավ, ես ձեր չի, հետո ուղիղ նրա օգտականների, փորձականների կամ փոխնախարարների հանդիպում չենք ուզում ենք։ Մենք այնքան քաղաքակիրթ ենք, որ չենք մտնի այդ մարդու սենյակ առանց իր ներկայության իրերը հավաքելու, էլի չէ, մեր ոճը չի, հայերի թաքցնելու բաներ կարող ալնի, բան նորմալ է աշխատանքը։ Բայց ամեն դեպքում եկեք ընդգրեն, թողենք, որ ֆինանս չծախսվի իրենի արձերի վրա։ Շնորհակալ ենք բոլորիցը, եթե մինչև վաղը մեր պահանջը հստակ չձևակերպվի և կատարվի, վաղը հանդիպել սիրելի լրագրողներ, ժամը 11-ին Ասել է քիչ, նախկինում նման
հայտարարությունների հետ լսել նախկին իշխանություններից, նախկին նախարարներին տեղել են դեպքեր, դրանք շատ արագ հաջորդել են հրաժարականներ, հենց որ պարոն Հարությունյանը ոչինչ չբացարձակ։